խնդրել ճանապարհը, տա։ Չէ։ Դենա։ Ծառուկյան Դաշնքի падգամավորության տեխնացուները կենտրոնական ընտրական հանձնաժողով են եկել падգամավորական իրենց հասանելիք մանդատների հետևից։ ԿՀ-ին ինքնաբացարք ներկայացնելու դիմումների մասին իմացել են մամուլից։ Իսկ փորձել եք կուսակցությունում բարձել այս խնդիրը։ Ոչ։ Ես ինչ գիտեի նման բան գոյությունի, որ փորձեի բարձրել։ Երբ եք իմացել, 3։ Այո։ Բարձրացել են, այսինքն չի։ Լրագրողներն են տեղակայից։ Դեմի լավ չես հասկանում, ասում հարցերը չեմ պատասխանում, ինչեմ դեսը չավարտվի։ Ծառուկյան Դաշինքի падգամավորության տեխնացուները վստահեցնում են, իրենք մանդատից հրաժարվելու դիմում չեն գրել, ստորագրել են այլ բովանդակության փաստաթղթի տակ։ Ես ասի դիմում գրել ենք, բայց այդ դիմումի բովանդակությունը չի համապատասխանում այն գործառույթին, որ այսօր արվել է, այսինքն այդ դիմումով այսօր ինքնաբացառիկ չես կարող հայտնել, որտեղ այդ դիմումը գործում էր մինչև ընտրության օրը։ Ինչպես հայտնի է, մանդատներից հրաժարվելու ամենամեծաթիվ դիմումները հենց Ծառուկյան Դաշինքից էին։ Հանձնաժողովի տեղեկության համաձայն ինքնաբացառիկի դիմում էր հայտնել Դաշինքի 23 падգամավոր, որին հաջորդում էր հանրապետականը թվով 9 տեխնացու, հետո Հոյդան 3 տեխնացու։ Ինչպես պարզվեց նիստի ընթացքում, մանդատները վերցնելու պահանջով հանձնաժողով է դիմել Ծառուկյան Դաշինքի 11 անդամ։ Դիմումների բովանդակությունը գրեթե նույնն է։ Ինչպես նշեցի, դիմումներից մեկը ներկայացվել է պարոն Նապոլյոն Սուրենի Ազիզյանի կողմից, վավերացված է նոտարական կարգով, որ մասնավորապես նշվել է, որ տեղեկացել է, որ ներկայացվել է մանդատից հրաժարվելու դիմում, ըստ իր հայտարարության այն չի համապատասխանում իրականության, ապա տեղեկատվությունը, եթե նիմում առկա է հանձնաժողովում, ապա դա կեղծիք է, խնդրում եմ հիմք ընդունել իմ հայտարարությունը ու նման դիմումի առկայության դեպքում այն քննության չառնել։ 11 տեխնացուների պահանջը քննելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովը կես ժամ ընդմիջում հայտարարեց։ Վերադարձավ մոտ 1 ժամից։ Այս ընթացքում մանդատի հետևից եկած падգամավորի տեխնացուների թիվն ավելացավ եւս մեկով։ Դիմումը ներկայացվել է Ծառուկյան կուսակցությունների Դաշինքի падգամավորության տեխնացու Հարություն Ղարագյոզյանից։ Վերջի վերջո հանձնաժողովը որոշեց ամբողջությամբ բավարարել ՀՀԿ-ի եւ Հոյդայի ինքնաբացարքի դիմումները։ Ծառուկյան Դաշինքի 11 падգամավորներից մանդատ ստացան 8-ը, նրանք, ովքեր ռեյտինգային եւ տարածքային ցուցակներում առաջատար էին։ Համապետական ցուցակով մանդատ ստացան 3 տեխնացուներ՝ Զորաբյան Արարատ, Սերգեյ Բագրատյան եւ Մանուկյան Արթուր։ Եվ տարածքային ընտրական ցուցակներում ընդգրկվածներից Նապոլյոն Ազիզյան, Խաչիկ Մանուկյան, Արտյոմ Ծառուկյան, Վահան Կարապետյան եւ Հարություն Ղարագյոզյան։ Այսպիսով նորընտիր խորհրդարանում ՀՀԿ-ն կունենա 58, Ծառուկյան Դաշինքը 31, Ելքը 9, Հոյդան 7 մանդատ։ Խորհրդարանը առաջին նստաշրջանի Անդրանիկ Նիստը կգումարի մայիսի 18-ին ժամը 10-ին։ Արձանագրությունը ստորագրվեց հանձնաժողովի բոլոր անդամների կողմից, ընդգրկվեց հանձնաժողովի կնիքով, ժամը 16:34։ Նիստից հետո Տիգրան Մուկուչյանն անդրադարձավ Ծառուկյան Դաշինքի շուրջ ստեղծված խառնաշփոթին, տեղեկացրեց դիմումները նոտարով են վավերացվել։ Ավելի ուշ խնդրին անդրադարձավ կենտրոնական նոտարական գրասենյակի նոտար, նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի դուստր Աննա Աբրահամյանը։ Նա բացատրեց, որ հաստատել է տեխնացուների ստորագրության իսկությունը, մնացածի հետ կապ չունի։ Իզաբելա Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։